Դա Օքսֆորդի համալսարանի եւ պատերազմների ուսումնասիրման կենտրոնի Հարվարդի համալսարանի վերլուծությունն է հայոց բանակի մասին։ Մենք ունեցել ենք 450 տանկ, Տիկին Թոմասյան։ Այսօր գիտեք ինչքան տանկ ունի Հայաստանի բանակը։ 109 տանկ։ Ինչ եղավ, տվեցին թուրքերին։ Տվեցին թուրքերին, մնացածները որպես մետաղալոմ հանեցին։ Ադրբեջանն ունի 860 տանկ։ Այն դեպքում մենք ունեինք 450 տանկ, Ադրբեջանն ուներ 550 տանկ։ Բայց մենք հոп միջոցներ, հակատանկային միջոցներով կարող ենք ոչնչացնել 1000 տանկ։ Այս հակատանկային միջոցները չկան։ Մենք ունենք ընդամենը 100 գրად կայանք, 215 ունեինք, 115-ը չկան։ Ադրբեջանը գիտեք ինչքան գրად կայանք ունի։ 1200։ Դուք պատկերացնում եք։